Անթուլ Ադրլեյան համարում հարձակումները մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ուղղությամբ հենց միայն այն պատճառով, որ դա թերևս այն քիչ ինստիտուտներից է, որը և միջև պատերազմը, և պատերազմի ընթացքում, և պատերազմից հետո հսկայական աշխատանք է տարել, ինչպես պատերազմի հետ կապված հարցերում, այդպես էլ իր գործառույթների մեջ տեղավորվող մնացած բոլոր ոլորտներում. Ակնհայտ է, որ մարդու իրավունքների պաշտպանը կամ պաշտպանի գրասենյակը հարձակումների, տոտալ հարձակումների են ենթարկվում հենց միայն այն պատճառով, որ ուղղակի հանրությանը տեղեկացրել են այն իրականությունը, ինչը գոյություն ունի առաջնագծի տարբեր տեղամասերում, ինչի մասին խոսում են նաև տարբեր քաղաքական գործիչներ, և ի դեպ ինչի համար արգելված է մուտքը սահմանագծի այդ ուղղություն. Ես վերջին շրջանում այս մասին առիթ ունեցել եմ խոսելու, որ դրությամբ դիմել է զինված ուժերի գլխավոր շտաբպետին, որպես ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի անդամ, որպեսզի այցելեի առաջնագծի այդ տեղամաս, այցս պայմանավորված էր երկու հանգամանքով, առաջինը հանրային այն մտահոգությունները, որը ստեղծված էր պաշտպանական ռազմաճակատի այդ ուղղությամբ, և երկրորդը հանդիսանալով պաշտպանության հանձնաժողովի անդամ, ով առնչվում է և առնչվելու է զինված ուժերի բարեփոխումներին և զինված ուժերի ամենատարբեր փոփոխությունը վերաբերող հարցերին, նպատակ ունեի ծանոթանալու ստեղծված իրավիճակին, հետագայում նաև լուծումներ առաջադրելու և բնականաբար ստեղծված իրավիճակից դուրս գալու երկեր փնտրելու այդ տեսանկյունից, բայց զինված ուժերի գլխավոր շտաբի պետը նախ օրենքի խախտմամբ չարձագանքեց գրությանս, իսկ իմ հրապարակային արդեն արձագանքից հետո գրությանը պատասխանեց նրա վերադասը, պաշտպանության նախարարը, ով տեղեկացրեց, որ իմ այդ առաջնագիծ նպատակահարմար չի համարում. Եթե զուգահեռ ենք անցկացնում ստեղծված այս երկու իրավիճակներին, այսինքն մարդու իրավունքների պաշտպանի և նրա աշխատանքային խմբերի կողմից առաջնագծի հատկապես այդ ուղղությամբ իրականացող աշխատանքներին և հանրայնացրած որոշակի խնդիրներին և այն հանգամանքին, որ նույնիսկ ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի ներկայացուցիչը հնարավորություն չի ստանում այցելելու առաջնագծի այդ հատված, ինքնին արդեն ցույց է տալիս, որ այս իշխանությունը ոչ միայն թույլ է տվել, որ մայիսի 12-ին առաջնագծի այդ ուղղությամբ Ադրբեջանը բռնազավթումներ իրականացնի, այլ այսօր էլ ունի քողարկելու մեծ ճակատ, և նրա համար որևէ ձևով նպատակահարմար չէ, ինչպես պատգամավորների այցը, այնպես էլ մարդու իրավունքների պաշտպանի այցերն ու հետագա նաև զեկույցները, և պատահական չէ, որ այս պարագայում անվտանգության խորհրդի քարտուղարը փոխանակ խոսեմ պատասխանատուների մասին, որոնց պատճառով մայիսի 12-ին թույլատրվել է Հայաստանի ինքնիշխան տարածքի բռնազավթումը և առ այս ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, նա խոսում այն մասին, որ Արման Թաթոյանի պաշտպանության ժամկետը ավարտվում է, նա ներկայացնում է այլ ճակատ և իրականում ունի այլ նպատակ և այլն, այսինքն այս մարդկանց միակ նպատակը քողարկելն այն իրական իրավիճակը, որը կառաջնագծի այդ ուղղությամբ, որի մասին շատ-շատերը ստանում ենք տեղեկություններ այնտեղ ծառայություն իրականացնող անձնակազմից և սահմանամերձ համայնքում ապրող մարդկանցից, բայց այս իշխանությունը նպատակ ունի ամբողջությամբ քողարկել իր գործողությունների արդյունքում ստեղծված վիճակը և թիրախավորել բոլոր այն անձանց, ովքեր կխոսեն ճշմարտության մասին։